Ողջույն սիրելի բարեկամներ, այսօր ցանկանում եմ խոսել Այուրվեդայի բուժիչ դեղատոմսերից, բնական դեղատոմսերից, հիվանդությունը, որին անդրադառնալու ենք, արտրիտն է, և ինչ է մեզ խորհուրդ տալիս Այուրվեդան, սխտորի կես ատամիկը առավոտյան, հաց ուտելուց 30 րոպե առաջ, կուլ տալ և ետևից խմել մեկ բաժակ գոլ ջուր։ Այս կուրսը կատարել 40 օր։ Սխտորը հոդերը յուղելու հատկություն ունի, այնպես որ այն բավականին օգնելու է ձեզ։ Իհարկե յոգիկ համակարգում և այն մարդկանց համար, ովքեր որ մեդիտացիաներով են զբաղվում, սխտորի և սոխի հետ կա որոշակի հարցեր, բայց այն մարդիկ, ովքեր որ խորացված չեն լուրջ մեդիտացիաների մեջ, իրենք հանգիստ կարող են այս կուրսը կատարել։ Երկրորդը դա հոդացավն է։ Հոդացավերի դեպքում խորհուրդ եմ տալիս վերցնել 30 գրամ նռան հատիկը, վրան աղցանեք, ավելացրեք մեկ պտխունց սև պղպեղ, լավ ծամեք և կուլ տվեք։ Ականջացավի դեպքում խորդ եմ տալիս խորոված սոխի հյութը կաթեցնել ականջի մեջ։ Մի քանի կաթիլ, 3-4 կաթիլ, այսքանը բավական է։